Նախ այս անկախության տարիների ընթացքում մենք կարողացանք ունենալ մի կառույց, մի ինստիտուտ, որը ոգևորում է հայ ժողովրդին, դա հայոց բանակն է, եւ մենք իրոք հպարտանալու տեղ ունենք, քանի որ մեր ձեռքբերումը շատ մեծ է այդ անկախության տարիներին, որով ապահովում է մեր պետության, մայր հայրենիքի եւ հայկական երկրորդ հանրապետության անկախությունը, անվտանգությունը, եւ ես ուզում եմ ասել, որ իրոք դա մեր երկրի համար, մեր ժողովրդի համար հպարտություն է, մեր բանակը, եւ ես ուզում եմ շնորհավորել մեր բոլոր զինվորներին, սպաներին, գեներալներին այս բանակի օրվա առիթով եւ ուզում եմ նաեւ իմ ողջույնի խոսքը հղել այսօր այս պահին այն մեր զինվորներին, ովքեր որ պաշտպանում են մեր սահմանը, մեր անվտանգությունը, մեր երկու երկրների։ Պարոն, կառավարությունում օպտիմալիզացիա է գնում, որ նախարարությունները կկրճատվեն։ Մենք բանակի մասին ենք որոշել։ Գազի գնի իջեցման հարցով։